Վալերի Օսիպյանը դրուժինիկի մակարդակից չբարձրացավ։ Խորհրդային ժամանակներում երեք դուք չեք հիշի, ասենք այնպես թևկապներ կապում էին, ասենք փողոցներում քայլում էին, մեկը կարգը խախտում էր, ասենք իր մակարդակը չանցավ։ Եվ ասենք այն օրվա այդ դեպքերը ոստիկանությունում բնական է պիտի լինեն, եթե ասենք գոմիկները մտնում են, ծեծում են ոստիկանության շենքում, ասենք այսպես ասած արձագանք չկա, եթե Սասնա ծռերի դատավարության ժամանակ ոստիկանապետին ասում են լակոտ, պատասխան չկա, եթե ասենք Գասպարին վերջի բառը ասում է, կոպիտ ասած պատասխան չկա, արձագանք չկա, բնական է, որ օրենքով գողը, չնայած այդ նույն օրենքով գողը տեսանյութի ծերումա, որ ինքը շատ հակառակ է, ինքը կանխում է, եւ այդ իր հետի տղան, ասինքն բանը հարբած է եւ այլն, ասինքն, բայց նաեւ հետաքրքիր է, ոնց է այդ տեսանյութը դուրս եկավ, ասինքն դա էլ է խոսում ոստիկանության, այսպես ասած, էշության մասին, այո, էշության մասին, այնպես որ ինչպես չէ, բայց դա ոստիկանությունն է, ինչ է նպատակը, բայց ինչի էր պետք տարածել, եթե ոստիկանությունն է իր տեղում լիներ, ոստիկանությունը շատ բաներ կարողանեն դեռ չեն տարածում, առավելևս երբ որ իրոք դինչի, առավելևս երբ որ կներեք խայտառակություն է այդ ամեն ինչը։